Մի քանի հարց, առաջինը ատեստավորման էությունը որպես կանոն նախատեսվում էր արդյոք զբաղեցրած պաշտոնին համապատասխանում է թե չէ, հիմա դուք նոր նաև, մենակ դուք չէ, կառավարությունը որոշակի նոր փիլիսոփայություն առաջարկում, այսինքն ատեստավորման միջոցով աշխատավարձի ԱԱԾ-ի կամ վարձատրության ԱԱԾ-ի մեխանիզմ է գործադրում փաստորեն։ Երկու հարց էս առնչությամբ, արդեն պատկերացում ունեք, թե ինչ գումարի մասն է խոսքը գնում մոտավորապես կամ կանխատեսումով ինչքանի մասին կարա լինի, բարձրացման մասին կարա լինի խոսքը, նկատի ունեմ կոնկրետ դրույքաչափի նկատմամբ հաշվարկող հավելավճարի առումով, այլ ոչ թե ընդհանուր համակարգի։ Եվ երկրորդը, արդյոք սա վերաբերում է նաև ազգային անվտանգության մարմիններ համարվող արտաքին հետախուզական անձնարարությանը, որ պետք է ստեղծվի, թե միայն ազգային անվտանգության ծառայությանը։ Շնորհակալություն պարոն Մինասյան հարցի համար։ Ես զեկույցում ներկայացրեցի, որ վճարվող հավելավճարի չափը սահմանվելու է կառավարության որոշմամբ, ինչպես իսկ ծառայողների ցանկը, որոնք պետք է ատեստավորվեն ծառայության տնօրենի հրամանով, հետևաբար այս պահին ֆինանսական հաշվարկի վերաբերյալ ես որևէ տեղեկություն չեմ կարող ներկայացնել։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, այս կարգավորումները բացառապես վերաբերվում են ազգային անվտանգության ծառայությանը, հետևաբար եթե արտաքին հետախուզական առանձին ծառայություն ստեղծվի, կարգավորումները այդ ծառայության ծառայողների վրա չեն տարածվի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Երկրորդ հարցիս էությունը նա էր, որ եթե համակարգային մոտեցում է բերվում, ասենք օրինակ վերցնենք ուժային կառույցների մասով, հա, ուրեմն համակարգային ձևով լուծվի հարցը, եւ եթե դա ժամանակավոր բնույթի հարցը, ոչ թե հիմնական, ապա կարելի է նույնիսկ ընդունելի համարել։ Իսկ հավելավճարի չափի առումով ես նկատի չունեի կոնկրետ ֆինանսական ծավալը կամ մեծությունը, թեկուզ տոկոսային հարաբերակցությամբ գործակցի նկատմամբ ինչ մոտավոր պատկերացում կարծում եմ ունենաք, եթե գործող օրենքով, օրինակ հանրային ծառայությունների համար նախատեսված է տարեկան հաշվարկի նկատմամբ 2%, ապա գոնե դրան մոտ ինչ-որ մի կանխատեսում կունենայիք դուք, եւ նաեւ հանրային ծառայության մասին օրենքի 6-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանափակում արդյոք կիրառելի է այս դեպքի վրա, որ 30%-ից ավելին այնուամենայնիվ չպետք է լինի հիմնական աշխատավարձի հետ հաշվարկված։ Շնորհակալություն պարոն Մինասյան, ֆինանսական նախնական հաշվարկներ իհարկե կան, բայց այս պահին ես այդ տվյալները իմ ձեռքի տակ չունեմ, եթե ձեզ հետաքրքրում է կոնկրետ հաշվարկները, կարող ենք հետագայում աշխատանքային կարգով փոխանցել։ Ինչ վերաբերվում է ուժային կառույցների ամբողջ համակարգում այս ատեստավորման պրակտիկան կիրառելուն, եթե հիշողությունս ինչ չի դավաճանում, պաշտպանության նախարարությունում կիրառված է, ազգային անվտանգության ծառայությունում առաջարկում են փոփոխությունները, երեկ լսեցի, որ ներքին գործերի նախարարությունն են նաև անցնում, այսինքն կարծում եմ այդտեղ այդպես համակարգային հենց մոտեցման արդյունքում է, որ բոլոր ուժային կառույցները գնում են այս ճանապարհով։ Շնորհակալություն։